Փետրվարի 4-ի գիշերը ոստիկանությունը հազանգեցին Էրեբունի բժշկական կենտրոնից։ Գլխի վնասվածքով եւ քունքի կոտրվածքով բուժօգնության է դիմել Երևանի Թբիլիսյան խճուղումի բնակիչ։ Նա հայտնել էր, որ վնասվածքը ստացել է ընկնելու հետևանքով։ Ահազանգը տարածքային կարգով փոխանցվեց ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին, որտեղից էլ բժշկական կենտրոն մեկնեցին հետաքննիչն ու օպերատիվ խումբը։ Բժիշկների պնդմամբ այդպիսի վնասվածք ստանալ հնարավոր էր բուտ գործիքի, ասենք մահակի հարվածից միայն։ Ցավոք, դժողները հաճախ չեն ցանկանում օժանդակել գործի քննությանն ու չեն հայտնում վնասվածքի իրական պատճառը։ Սա հենց այդ դեպքերից է։ Ի վերջո փորձառու ոստիկաններին հաջողվեց պարզել, թե իրականում ինչ է եղել։ Երեկոյան ժամը 21-ի սահմաններում տուն վերադառնալիս դուժողը մեքենան կայանել էր Շամպայն գործարանի պարսպի մոտ։ Մոտ 20 մետր քայլելով նկատել էր ընդառաջ եկող երկու անծանոթի, որոնք առանց մի խոսքի տոպրակով փաթաթված մահակով մի քանի անգամ հարվածել էին գլխին, գցել գետնին։ Երբ հարվածներից մահակը երկու կես էր եղել, փոխարինել էին բրունցքները։ Բարեբախտաբար դուժողի գիտակցությունը չէր կորցրել եւ աղմուկ բարձրացրել։ Հարձակվողները վախեցել ու փախել էին։ Ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում նյութեր նախապատրաստվեցին քաղաքացուն ծանր մարմնական վնասված պատճառելու փաստի արդիվ։ Նշանակվեց դատաբժշկական փորձակնություն, միջոցառումներ ձեռնարկվեցին անհայտ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ոստիկանները փորձում էին գտնել հարձակման եւ մարմնական ծանր վնասվածքներ հասցնելու պատճառները։ Դուժողի պնդմամբ դա ոչ հաշվեհարդար էր, ոչ թշնամանք, ոչ էլ իր մոտից որևէ իր կամ գումար էր պակասել հարձակումից հետո։ Բայց երբ ոստիկանները պարզեցին որոշ փաստեր, որոնք նախաքննության շահերից ելնելով չեն հրապարակում, վարկած առաջ քաշվեց, որ կատարվածն այնուամենայնիվ ավազակություն է։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներին ներգրավեցին նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության եւ Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզները։ Վերցանվեցին դեպքի վայրին հարակից շինությունների տեսահսկող սարքերի տեսագրությունները եւ բռնվեց հանցագործությունը կատարած անձանց հետքը։ Զուգահեռ քննությամբ ձեռք բերվեցին անհերքելի փաստեր, որոնց միջոցով հիմնավորվեց ավազակության փաստը։ Հետախուզական միջոցառումներով պարզվեց անհայտ երկու անձանց ինքնությունը։ Նախկինում տարբեր հանցագործությունների համար Հայաստանի Հանրապետությունում եւ Ռուսաստանի Դաշնությունում մի քանի անգամ ազատազրկված 1984 թվականին ծնված Մերոժան Մանուկյանն ու 31-ամյա Արմեն Սարգսյանն էին, որոնք հայտնաբերվեցին եւ բերման ենթարկվեցին ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին։ Մարդու առողջությանը ծանր վնաս պատճառելով ավազակություն կատարելու հատկանիշներով հարուցված քրեական գործով Մանուկյանի եւ Սարգսյանի համար խափանման միջոց ընտրվեց կալանավորումը։ Քննությունը շարունակվում է։